Այսօր մենք գտնվում ենք մի վայրում, որը մեծ Ռուսաստանի անունն է խորհրդանշում. Շատ շատերը այսօր կարծում են, թե Ռուսաստանը ուղղակի շարքային պետություն է. Ոչ, Ռուսաստանը հզոր պետություն է. Մեր մեծերը թանկ կորուստների դեպքում ասում են, լույսերի բաժին դառնա. Ես համոզված եմ, որ Նիկոլայ Ռիժկովը հավեր ապրելու է լույսերի մեջ, որտեղ նա մեր ազգին տվեց այն ամեն ինչ կարող էր տալ սովորական մահկանացում։ Ես ինքս 10 օր մասնակցել եմ բրկարարական աշխատանքների։ Այն ժամանակվա մեր հոգեբանություն այսօր սենց հուշերիս միջով անցնում է, մենք ցավ էինք զգում ու տարապանք, դրա մեջ ամոթ չկար, որովհետև մեզ ցավ էր վիճակվել, մենք սգում էինք մեր ցավը, այսօր ես նույնիսկ ուզում եմ ակամա համեմատություն անցկացնել այդ օրերի հետ, այսօր էլ մենք ցավ ենք զգում, տարապանք, թերևս ավելի շատ, որտեղ դրան խառնված են նաև ամոթը։ Ես որպես հայ մարդ, հայ մանկավարժ, չեմ կարող մոռանալ մի շատ կարևոր բան, որ այս տարածաշրջանում, որտեղ մենք հիմա ապրում ենք, եթե թափվել է օտար արյուն, ոչ հայ արյուն, ապա դա եղել է ռուսի արյունը, ռուս զինվորի արյունը, որը Անդրկովկասի համար, Անդրկովկասը ազատագրելու համար թափել է իր արյունը 250,000 և երևի ավելի զավակների արյունը։ Այսօր մենք պարտավոր ենք, եթե մենք 21-րդ տարին արժանի քաղաքացիներ ենք, եթե մենք մեր պապերի ու տատերի նամուսն ենք ժառանգել, չպետք է մոռանանք դա։ Եվ հետո աշխարհաքաղաքական փոփոխությունները միշտ թելադրում են փոփոխություններ, բայց խելացի քաղաքագետները, խելացի ղեկավարները այդ փոփոխությունները օգտագործում են հոգուտ ազգի։ Ես հիմա մեկ անգամ էլ գլուխ եմ խոնարհում այս մեծ ռուսի հիշատակի առջև, ցանկանում, որ նա լույսերի մեջ լինի, եղալ իմ ազգի կոչ եմ անում, խելքդ, գլուխդ հավաքիր, դու պարտք ունես ռուս մեծ ազգի առջև։ Այո,